Ողջույն, բարի գալուստ իմ մալի կեսանը, հիտնեմ, ես ինք հոնուրող եմ, որ վերջապես կարամ ձեր հետ ես վիդեով կիսվեմ, որտեղ վերջապես մենք ես տոնային կրեմը կփորձարկենք, որ ես արդեն մի տարի, մի ամիսա օգտագործում, ճիշտ է շատ քիչ եմ օգտագործել, բայց արդեն նույն ուրույն կարծիք իրա մասին, ես իրա մասին կարամ ձեզ ամեն ինչ պատմում լավ և վատ կողմերը, բայց մինչև կպատմում լավ և վատ կողմերը, եկեք մենք մի հատ իրան տարածենք մեր դեմքին, ու տեսնենք իրան ոնց է պահում մի ամբողջ օր թեստ դրայվ, այսինքն այս վիդեոն մենք ամբողջ օր ցույց են տալու ձեզ, թե իրենք իրան ոնց է պահել օրվա մեջ։ Մի 2-3 անգամ ընթացքում կմիանամ, ցույց տամ, տեսնեմ թե ոնց է իրան դրսևորում։ Իսկ հիմա գնացինք տոնայինը տարածելու։ Քանի որ ես արդեն մի ամիս է իրան օգտագործում եմ, ես որոշեցի, որ պետք է հիմա մի հատ այս պրայմերը օգտագործեմ, տեսնեմ իր հետ ոնց է աշխատում։ Այս պրայմերը դեռ չեմ օգտագործել, հիմա ոնչը շատ կսեցի, լավ դու ոչինչ, մեզ կարելի է։ Անցնում ենք տոնայինին, ուզում ասել, որ եթե պետք է խիստ ածկողականություն, մենք սպունգով ուղակի վրցնով չենք կարող տարածել, տեսեք ինչ ենք անում, լցնում ենք մի փոքր վրցինի վրա ու կսում ենք ամբողջ դեմքին կամ ձեռքերով, դա այս տոնային կրեմի պարագայում միակ նորմալ տարբերակն է, վերցրեցի երկու անգամ սեղմեցի, չէ շատ չէ, հեսավոր կսեմ դեմքիս մի քիչ սպիտակ եմ երևում, բայց պետք չի վախենել, որտեղ դա նորմալ է։ Եվ որ տարածեցի, վերջացրեցի բրցնի օգնությամբ, անցնում խոնավ սպունգով ուղակի իրան նստացնելուն, շատ թեթև եմ անում, որովհետև շատ շուտ կլանում է տոնայինը, սպունգը տոնայինին շուտ կլանում է, ու եթե նկատեցիք, այսա չծածկվեց։ Ուրեմն հիմա մոտիկացնեմ, որպեսզի տեսնեք, թե ինչ տեսք ունի տոնայինը առաջին շերտի ժամանակ։ Ուզում եմ նկատեք, որ իմ դեմքի վրայի բոլոր գույները, պիգմենտացիան, հա, կորյակները, պեպենները, բոլորը պարզ երևում են, այսինքն տոնայինը ոչ մի բան չի ծածկել։ Այ դրա համար էլ մենք անցնում ենք երկրորդ շերտին, պետք է տարածել երկրորդ շերտը, որպեսզի ծածկողականություն գոնե լինի, այսինքն ստացվում է, որ մենք շատ տոնային կրեմ ենք օգտագործում, այսինքն մեր տոնային կրեմը շատ ավարտվելու է։ Քանի որ ինչպես միշտ իմ բնավորության, իմ խասյաթի համաձայնես միշտ մոռանում եմ շեշտել, թե ինչ ապրանքանիշ է սա, սա կատրիս ապրանքանիշի All Made տոնային քսուկն է, որը կարծեմ իրենց առաջին կամ երկրորդ տոնային քսուկն է եղել, կամուֆլաժ էֆեկտ է կոչվում, ինձ մոտ 0-10 համարն էր, ինչքանով է այն մատ, կիմանանք վերջում։ Ես պետք է անպայման դիմափոշիով ֆիքսեմ, քանի որ ես չեմ կարող առանց դիմափոշի, ուղղակի չեմ կարող, որտեղ տոնայինը ամենտեղ կպնում, ամենտեղ կսվում է, իսկ ինձ տենց բան պետք չի։ Ես ֆիքսելու եմ կատրիսի նույն ֆիրմայի արտադրանքով, կոչվում է Glow Illusion, շատ լավ ֆիքսող դիմափոշի, շատ եմ հավանում, ձեզ խորհուրդ եմ տալիս։ Իմ ու գիտեք ես ինչքան երկար ա գնում, շատ երկար, անցած տարի եմ առել, անցյալ տարի ապրիլին գործեմ, հիմա արդեն օգոստոսն է, ու ճիշտ է, ես տենց շատ չեմ դիմահարդարվում, որովհետև ես տենց շատ տեղեր չունեմ գնալու, դուրս շատ չեմ գալի հիմնական տանից դուրս գալուց, ես դիմահարդարվում տան մեջ տենց վիդեոների համար միայն, հետո շատ քիչ ատեղ ունեմ տենց դեպքեր, մի խոսքը 365 օրվանից մոտ 100 օր ես դիմահարդարվում եմ, ուզում ասեմ 100 օրում ինձ տեղ մի 300 օր էլ կգնա, ճիշտ է, ժանկետ դուրս կգա, բայց կզգի։ Այս տեսքը ունի, երբ որ արդեն երկրորդ շերտն ենք ավելացրել և դիմափոշի, ինչպես նկատում եք, էլի ծածկողականությունը բավականին թույլ է, ոչ մի բան չի ծածկել։ Մեկ էլ ես կխնդրեմ, որպեսզի չֆիքսվեք իմ հոնքերի վրա, որովհետև ես չեմ կարող հիմա իմ հոնքերից ազատվել, այսինքն ավելորդ մազերից, քանի որ աչքերի հետ կապված խնդիրներ ունեմ, հուսով եմ, որ մի օր կլավանամ, դրա համար ես աչքերի դիմահարդարում ընդհանրապես չեմ անում ու ցավում է շատ, երբ որ
Porțumam hanel ham azicnere. Verci fixețing, hima, gina, este scumiana mor vantaz cum ieri cu anca, mi-e verci un ghere cu gana, te ca să-mi verdicte. Gnațing. 2 hours later. Să ne carelem gherkușam heto, tonaine mi pokerka, bait, makrvela, șurteri verevi hatvatzum, ceakati hatvatzum, ein artenisk goițun ciuni. 5 hours later. Închioner Jan, hima e gheg, e zis, asemenea sunt virdictase. Ureme, tonain, greme, meza când calic nerune, iranin, zbeș, certarea sfețin, tonain, greme, șat, vatna, im, hamar, ceapesturi, tulțat cu oaca în sunoni, e fost porțeții vârțnăv tarațel, doar apes de închizul voci mi bani cerevați, e fost porțeții spungov tarațel, de spungă sah că laneți, îmi vor ies ce podcast, în șoc e apă, mă spune, la vlurci? E tot zărcov tarațeți, e metodă ce îmi sirim, băi să tarațeți zărcov, zărcov, dă-ți ieri cu șartov, normal năsteți. Ne tot apac vârstni ocnuțiam putara zăițin, al vor țuița italiseță, o spungov tăptu pațume, vor te vârstni mazic neritea în mânumă. Dramăr spungem mocta gorțum. Ies este una în cremă hort cât amen martcanți, of care vor unen idealacan temc, idealacan maș, u ireanți în tamenă pet ca mi pocăr, tonă havasareținel, miain et depcum. Բայց եթե ձեր դեմքի վրա իսկապես ունեկան հարթություններ, որոնք պետք է պարզապես չէ ուղղակի պետք է կողարկել, կամ ինքպես սիրում եք բարձր ծածկ կողականություն, որտեղ ես չեմ սիրում թույլ ծածկ կողականություն, ես իմ դեմքի վրա այնքան բան ունեմ փակելու, նախ իմ աչքերի տակի կապտածությունը, ուռածությունը, որը որ հարթվում է, եւ որ նորմալ տոնային է լինում, այս մասերը դեղին, աստե կապիտ, աստե դեղին, աստե իջնումա կարմիր, ստեղ կարմիր, այստե նորմալ իմ աչքի գույնը. Ինչ որ պիգմենտաներ ունեմ, ակնե ունեմ, կորիակներ կան, պեպեններ շատ ունեմ, մի խոսքով ես ինքան թաքցնելու բան ունեմ, այստեղ տեսեք, ասենք սա չթաքցրեց, սա ուրիշ բան կթաքցներ։ Չէ, ընկերներ ջան, ես այս տոնայինը չեմ հավանում, ես չգիտեմ ում սա կարող եմ նորից հորտել, եւ այն մարդն է, որ իդեալական դեմք ունի ու փնտրում է բյուջետային տարբերակ, բայց իմ համար չէ, ցավոք ես սա օգտագործել տենց քիչ կօգտագործեմ, բայց պետք է նոր տոնային փնտրել, սա պետք է, ցենց պետք է ձեր փազատվել, շուտ քսել, որ վերջանա, երևի, բայց ես վերջես չեմ դիմահարդարվում, խնդիրների մասին գիտեք, այսքան էր իմ կարծիքը, տարան շատ գեղեցիկ է, ապակե, որը որ շատերը չեն անում, դա արդեն իսկ մեծ գումար է, ու ինքը չափիծուց մատչելի տոնային կրեմը։ Եթե ուզում եք տոնային կրեմը ձեռք բերել, նորից եմ ասում, իմ կարծիքն ու ուրիշ մարդկանց կարծիքները կարող են իրար չհամընկնել, որտեղ շատ մարդիկ սիրում են թույլ ծածկ կողականություն, իսկ ես չեմ սիրում։ Եթե ուզում եք գնել, ես ձեզ ինֆոբոքսում կթողնեմ link հղում Instagram-յան online խանութի, որտեղ որ վաճառվում է տոնային կրեմը, հենց անմիջապես Գերմանիայից ուղարկում են Հայաստան։ Գներ իմ անդրամասների մասին կարող եք ծանոթանալ ադմինի հետ, ում անունն է Սիրանիկ։ Սիրանիկը ամբողջից ձեզ կուղարկի, մի խոսքով իր հետ կարող եք պայմանավորվել։ Ես հիմա պետք է փնտրեմ ինձ համար նոր տոնային կրեմ, եթե ունեք տարբերակներ, առաջարկներ խիտ ծածկողականության բյուջետային տոնային կրեմ, կարող եք մեկնաբանություններում գրել եւ ես կփնտրեմ։ Ուզում եմ ասել, որ Huda Beauty, Michael Fenty Beauty ու ես ակը հիշեմ, KVD Vegan, որը որ առաջ կոչվում էր Kat Von D, հիմա կոչվում է KVD Vegan, ինքն է շատ խիտ ծածկողականությամբ տոնային կրեմ ունի, բայց ինչի համար գնամ թանկարշակը, եթե կարող եմ նույն որակով գնել բյուջետային տարբերակը, ասեք որ ճիշտ եմ ասում։ Այսքան էր թեստ դրայվը, ընկերներ ջան, մենք շատ շուտով կհանդիպենք նոր թեստ դրայվներով, մեզ դեռ սպասում է կրեմային ռումյանը։ Հուսով եմ, չձանձրացրեցի ձեզ, օգտակար էր այս վիդեոն, եթե այդպես է, լայք, մեկնաբանություն ձեր կողմից, պաչիկներին կողմից, չմոռանաս բաժանորդագրվել իմ ալիքին ու սեղմել զանգակի նշանը։ Այ որ սեղմեք զանգակի նշանը, իմ բոլոր վիդեոները առաջինը դուք կստանաք։ Այսքան էր վիդեոն, շնորհակալ եմ շատ դիտելու համար, հուսով եմ ձեր գլուխը չտարա, լավ մնացեք։